Նկարում ես։ Ուրեմն նամակը ստացել ենք Best Buy-ից, որ օրդերս եկել է։ Այս կոմպն եմ պատվիրել մի քանի օր առաջ ու ցույց տալի, որ եկել է։ Եվ նայենք տնենք։ Դադամ։ Ամերիկայում եթե ինձ ես բերեմ կոմպերը դնում են դրան բեմը գնում են։ Կապ չունի քանի $1000 արժի։ Եկալում ենք այս գազանին։ Դնում ենք ստե։ Լավ է ծանր է, հա։ Շատ հետաքրքիր է մեջն ինչ կա, որտեղ իրանք կոնկրետ մոդելները չեն գրում, թե ասենք վիդեոկարտան ինչ մոդելի է։ Կարա ստեղնի PNI, Asus կամ Gigabyte-ի վիդեոկարտա։ Գիտեմ, որ RX 570 է, 12 GB։ Նայեք, որ բացած չի, ես չեմ բացել, նոր եմ ստացել իրան, որսի առաջի unboxing-ն է ձեր հետ։ Ունենք թե ինչ են դերը։ Շատ հետաքրքիր է։ Արժի էս $2000, թե չէ, պրոստը Ամերիկայում հիմա հենց գներ է, որ առանձին պրոստը պատվիրել հավաքել է ավելի թանկ է նստում վրեջ, քան որ մի անգամից սենց հավաքած վերցնես։ Քեյսը շատ սիրուն է, արդեն երևում է, բայց ոնց եմ բացելու չգիտեմ։ Ոնց եմ հանելու իրան։ Այս սենց անեմ, տակից կդրեմ, այս սենց։ Այսինքն մի հատ լայֆհակ անենք թեթև, այս ինչա։ Ինչ կաբելներ են, նտեսի նայենք։ Առաջի անգամ եմ սայթով կոմպ պատվիրում, այս ինչ կաբելներ է։ Okay, էսի չգիտեմ ինչ է, էսի հետաքրքիր է, ինչ է։ Gaming mouse sniper, լարով, չեմ կարծում տենց սուպեր թույն բան ալնելու։ Երևի 2000 DPI կլինի էլի գոնե։ Սովորական mouse է էլի։ Այս keyboard-ն է RGB, էլի է իրանց ֆիրմայի։ Մելեչ նո приятно։ Կարա ինչը դնեին հետո, բայց դրել են։ Okay, ասանք առաջ, էսի դնեմ ստե, սրանք է դնեմ ստե, կաբել, մաբել, սա գնաց։ Անցնում ենք ծանր հրետանուն։ Օբա, այսինքն ենք անում։ Այսինքն ենք անում։ Ու հուսով եմ, ոչի բան չենք ջարդի։ Օй, լավ է ծանր է, հա։ Էսի ստե գնաց։ Կարո՞ղ է թազեն ուրիշ է, էլի։ Այ մենակ ջարդի ոչ մի բան։ Ուշադրություն։ Դադամ։ Սենց սիրուն քեյս է սպիտակ սև։ Հա, վիդեոկարտեքը իրանք միանգամից վրան դրած չեն բերում, որովհետև կարող է այդ ընթացքում ծանրությունից PCI Express-ի պորտը ջարդվի։ Դրա համար ոնց է դիտի գցում ենք հո վրա, էլի։ Так, էսի բացելու ձևը, ոնց հասկացած, սենց է բացվում, սովորական ձևի չի, այսինքն սրանցով պետք է մի քիչ ոգևորված եմ, էլի։ Քանի որ ես շատ կոմպասեր եմ, ես մի 6 ամիսա PlayStation-ի հույսին էի մնացել։ Օ, չէ, խափեցի։ Պրոստը վիդեոկարտան դրել են, բայց տակը սենց փափուկ բան են դրել, որ հանկարծ ինքը ծանրությունից չջարդվի։ Բախտս բերել է, այս կոմպի օձիվները, որ նայում էի, մարդիկ որ առել են ու օձիվ են թողել, լիքը մարդկանց մոտ գալիս էր ոչ թե Gigabyte-ի 3 վենտիլյատորանոց RTX 5070, գալիս էր PNI-ի, PNI-ը էժան մոդելը ավելի վատը չի, բայց շատ էժան է։ 2 վենտիլյատորով է, 3 վենտիլյատորը շատ լավն է։ Ուրիշ գոհ եմ, շատ էի ինձ մտածում սրա մասին, որ հանկարծ իմ ուզած վիդեոկարտան չլինի, մի քիչ կտխրեմ։ Այնց քեյսի կուլերներով հավես, ոնց ժողվում եմ, շատ այնց շուխուրչի կուլերներ չեն, լավն են, որակով է։ Վերևն է 3 հատ կուլերներ, դա արդեն ոնց որ Վադինոյ Ախլաշզենյանն է։ Պրոցեսորը AMD Ryzen է, XPG ֆիրմայի RAM-եր է, 216 GB dual channel, մինչև 6000 MHz ինքնարագություն ունի։ Ոբշեմ ոնց որ թե մատերիալով լավն է։ 12 ոնց որ 12 պին մենակ motherboard-ին է միանում, դա շատ լավ է։ Էսի սենց, ոնց որ թե լավ է, շատ հետաքրքիր ձևի է պատվում, հələ մի հատ դիզայնը, վերջն է, շատ սիրուն է։ Հենց այս կոմպը տեսա, ուզում եի Intel պրոցեսորով մի հատ կոմպ վերցնեի, պրոստը save case-ով էր ու դուրս չեկավ, բայց էսի շատ լավն է, շատ սիրուն է։ Սիրեցի, գնահատեցի, այո, մի խոսքով։ Հիմա գնամ միացնեմ, մենք այս գազանին չի լսվել։ Հա Հիմա այսպես վեկալում ենք զգուշ ես գազանին, գնում ենք դեպի հրաշքների սենյակ։ Քանի որ ստե ունենք լիքը անգարող բաներ, մասնավորապես PlayStation-ը, որը որ ես յոլա էի գնում մոտավորապես այս 7 ամիսը, մի հատ սենց անջատում ենք։ Ես շատ գոհ եմ PlayStation-ից, շատ եմ սիրել, բայց դե PC-ին ոնց որ ասած ոչ մի բան չի հասնի։ Առաջի անգամ առել եմ սթրիմի համար capture card, որ վիդեո զախվատ անի, այսինքն պատկերը դեպի նայողին ավելի պարզ լինի, հանգած լագեր չլինի։ Okay, PlayStation joystick-ը դնում ենք ստե։ PlayStation ջան, դու կմիանաս մեզ մի քիչ հետո։ PlayStation-ըս գնաց, ես իրան շատ եմ սիրում, շատ լավն է։ PlayStation 5 Slim, вообще չի տաքանում, տաքանալու այդ խնդրեմ չունի։ Այսինքն տաքանում է, բայց նես չի, որ ինչ որ անջատվում է խաղերի ժամանակ դղրդում է, ես ինչ անում, սովորական նորմալ աշխատում է մոտավորապես։ Ոչ է կնեք, մի տարի է, ես էս օգտագործում եմ ու որ
շատ լավն է։ Okay, այս մոնիտորը սա, մոնիտորը կոմպից առաջ եմ առել, 32 ձուն, մի քիչ չտեսավարի եմ վերցրել մոնիտորը, երևի պիտի 27 վերցնեի, որտեվ առաջի մոնիտորը եղել է 24, բայց PlayStation-ով մինչև այս մոնիտորը խաղում էի 85 ձուն TV-ի վրա, դրանից հետո ոնց որ շատ փոքր կլներ, էլի 27-ի վրա անցնել, так что ոնց որ սովորել եմ իդեսակ sense տելևիզորային բաները։ Okay, հիմա միացնենք կոմպը սրան ու տենանք ինչ ձև է աշխատում։ Իրա վրա Windows 11 Home է, եթե չեմ սխալվում արդեն դրած։ Որոշի չէ ծանր է։ Այո, այս ավելի մի քիչ փոքր է case-ը պատկերացնում, բայց ոնց որ լավ ծանր է։ Այս իմ սթրիմինգի կամերան է, Logitech G922X Pro, եթե չեմ սխալվում, էսի տենց լույս անկապ, չունեմ ավելի լավ լույս։ Կոմպը դնում ենք ստեղ, display port պարտադիր, որովհետև մոնիտորս 180 Hz 1 միլիսեկունդ, դրա համար անիմաստ է լրիվ HDMI-ով միացնել է։ Էսի փոկում ենք, ոյքո, չէ։ Կլե արեցի հետևը սա, արա դա ինչ է կպցրի ասա, դստե։ Display port-ը HDMI-ից տարբերվում է իր բնիկներով։ Դա առնելուց շատ ուշադիր պետք է լինեք, որ ձեր մոնիտորը ու վիդեոկարտեն ոնց որ պատերժ կանի։ Այս սովորական HDMI-ն է, որը PlayStation-ով միանում, PlayStation-ից միանում է TV-ին, իսկ էսի մինչև 60 Hz է տալիս, կարող է մի քիչ ավել, բայց էսի հանգիստ 144 ու ավել Hz տալիս է։ Միացնում ենք display port-ից, տարբերություն չկա որից, վիդեոկարտան կոնկրետ ունի մի հատ HDMI, 3-հատ display port, ու հիմա միացնում ենք մոնիտորից։ Մոնիտորի display port-ն ենք գտնում։ Ծանր է այս մոնիտորը։ Քերզեցի աշկիս։ Շատ վատն է, չէ՞, ստե լուսավորությունը։ Լուսավորության խնդրեմ ունենք։ Չէի ֆայմը ժալյուզը բացեի, բայց ոնց որ հիմա ֆայմեցի լավ ուշ քան երբեք։ Հիմա այս display port-ը միացնում ենք մոնիտորի display port-ին։ Okay, պատրաստ է։ Հոսանքը միացրած է, display port-ը միացրած է, մոնիտոր գտով։ Սենց, ուղի, սիրուն։ Միացնում ենք կոմպի հոսանքը, բայց ես երևի չգիտեմ, որտեղից կմիացնեմ, կհասնի ստե, չի հասնի։ Ոնց որ շատ ախուր բան ալնելու եթե չհասնի։ Բայց ոնց որ թե հասավ, հա։ Բախտս բերեց, ոնց որ հասավ լարը չոտկի։ Միացնում ենք մեր սուպեր որակով կլավիատուրան։ Ինչ չինական պլաստմասի հոտ է գալի է, էժան, կարևորը կոմպը լավ լինի։ Իսկ ինչքան է փաթաթել եք տնաշեն։ Միացնում ենք USB-ից, միացնում ենք այս պստիկին, նույն USB-ից միացնում ենք այս։ Всё, вроде ամեն ինչ պատրաստ է։ Հոսանքը միացրած է, display port-ը միացրած է, ասես դզում ենք սիրուն։ Save սեղան, save կլավիատուրա, save mouse, ու այս պահը մի հատ ալիս դից ցույց տա, որ ես միացնեմ ինքը լույսերը վառի։ Վայ, հետևից մոռացել եմ։ Ռեյքենք, ժողովուրդ, ոբշեմ կեսից այս միկրոֆոնից այդքան ստդը չէ ջոգե, ինչ եմ բաստողել, չեմ էլ հիշում։ Մի խոսքով կոմպը սենց սիրուն ինքը կոմպը է, շատ լավն է, շուխուր չի անում, մոնիտորս մեծ է ինձ թվում մի քիչ, բայց կսովորեմ։ Windows-ին շատ էի կարոտել, դրանից առաջ մի հատ Mac էի առել, հետո հասկացա, որ ընդհանրապես Windows-ից հետո Mac-ը իմը չի, ծախեցի այդ նոթբուքը։ Մի խոսքով շատ գոհ եմ այս Windows-ի, քան 180 Hz-ի տակ է, բանստե չենք փոխում, ինձ թվում է ընթացքում դրայվերներ ինքը ավտոմատ update կանի, այստեղ տենում ենք, որ վիդեոկարտան RTX 5070 GB ֆիրմայի, speed test, ինտերնետի արագությունը կստուգեմ, ու լավն է ոնց որ թե, հուսով եմ ստրիմերի ժամանակ չի խեղճանա, լավ ինտերնետ է, Mail-os ինտերնետից լավն է, շատ լավն է դաժե, շատ լավն է, դաժե upload-ն է լավը, իմ լոս ինտերնետը հիմնականում բաները կախում էր, ստրիմերը շատ էր կախում, որովհետև download-ը լավն էր, 500 մեգաբիտ տալիս էր, բայց upload-ը շատ վատն էր, upload-ը տալիս էր, ասենք 10 մեգաբիտ, բայց էսի մոտ նայեք էլի, ասենք այն որ որակը շատ լավն է։ Մի խոսքով կոմպը սենց դումյա ցույց տամ, շատ սիրուն կոմպ է ինքը, կարաք ձենը լսեք, այս միկրոֆոնով ինքը ընդհանրապես ձեն չունի համարյա։ Ոնց որ նոթբուքը ունի, թեթև ձեն է գալի, պապակին սենց շատ սիրուն ձևերով այսպես բացվում է ու շատ հարմար է։ Նայեք, մի հատ էլ վիդեոկարտն ինչ լավն է, ինչ սիրուն է, 3 քուլերանի է, հիմա ոնց որ տես լավ չի երևում, բայց ինքը 3 քուլեր է, սենց ոբշեմ շատ սիրուն է, շատ լավն է, դուրս եկավ, RAM-ը դե 32 GB է, պրոցեսորը մի հատ էդի ցույց տամ, որովհետև դրա ժամանակ ինտերնետը գնացել էր, Windows 11 Home է իր վրա, AMD Ryzen 7 9800X 3D, ամենալավ պրոցեսորներից մեկը աշխարհում հիմա 32 GB RAM-ն է DDR5 6000 MHz, Nvidia GeForce RTX 5070 12 GB-ն է, 2 TB 4 generation-ի SSD, որը շատ լավ է, power supply-ը ստե գրաշի, բայց ինքը 850 Watt է, Type-C sense port-եր ունի ինքը ստե,
մի հատ Type-C ունի, երկու հատ USB 3 port ունի ստե, էսի 3.5 jack, մի խոսքով շատ սիրուն է, շատ ուրախ եմ։ Ես իրավունք ունեմ իրան 2 ամսվա ընթացքում հետ տամ, առանց ինչ-որ պատճառի, կարամ ուղղակի ասեմ, որ դուրս չի եկել։ Մի խոսքով, ինչ եմ ուզում ասեմ։ Եթե այս վիդեոն ձեր դուր եկավ, բաժանորդագրվեք, լայքեր դրեք, եթե ինչ-որ առաջարկներ ունեք խաղեր խաղալու, խաղում եմ UFC, Mortal Kombat եմ խաղում, վատ չեմ խաղում Mortal Kombat, UFC լավ չեմ խաղում, փորձում եմ սովորեմ, FIFA 24 եմ խաղում, 25 չեմ խաղացել, բայց երևի 25-ը կառնեմ, որտեղ ասում են տարբերությունը շատ է։ Միկրոֆոնը ճատկեն չի նստե, հասցնեմ խոսամ։ Նաուշնիկներս HyperX Cloud 2-ներն է, իր միկրոֆոնը լավն է, ձայնը շատ լավն է։ Էս իրանց մաուսն է, որը որ հետ է եկել է։ Եթե խաղացողներ կան, կարաք ձեր նիկնեյմը գրեք կոմենտներում, միանանք, կպնենք, կլինի PlayStation, կլինի Steam, իրար հետ խաղանք gaming-ից դուրս, եթե ինչ-որ հարցեր ունեք, կարաք տակ, ես ապրում եմ Ամերիկայում, Las Vegas քաղաքում։ Կարաք ես քաղաքից հարցեր տակ, ինչա ձեզ հետաքրքրում, կարամ գնամ ցույց տամ, խոսքով ամեն ինչ չի, որ գեյմինգով սահմանափակվում է այս ալիքում, ոնց որ բազմաժանր ալիք կարող լինի։ Լավ եղեք, ես Հակոբն էի, այդքան բան։ Մերսի, որ նայեցիք այս վիդեոն մինչև վերջ։ Thank you.